Հաղորդման հովանավորն է Նակոյլ ընկերությունն իջ մոթուլ ապրանքանիշով։ Ողջույն հարգելի հերոսադիտողներ։ Այսօրվա մեր հաղորդումը խոստանում է թեժ լինել։ Այսօր ձեր ուշադրությանն ենք ներկայացնում STR-ի գավաթի վերջին 5-րդ փուլի արդյունքները։ Ինչպես միշտ, մրցությունը կազմակերպվել է ներքին Չարբախից դեպի Մասի ստանող ճանապարհի սկզբնամասում։ Հարկ է նշել, որ այս տարվա Drag Racing-ի մրցաշրջանի վերջին փուլի մասնակիցների թիվը զգալիորեն պակասել էր։ Մրցության համար պատնեշավոր առանձնացված 400 մետր երկարությամբ մրցու սկզբնամասում և վերջում տեղադրված են հատուկ լազերային սարքավորումներ, որոնց միջոցով ֆիքսվում են մրցությանը մասնակցողների մեկնարկային տվյալները։ Հիշեցնենք, որ մասնակից մեքենաները դասակարգված են 5 տարբեր դասերի, ըստ շարժիչների աշխատանքային ծավալի և քարշակող անիվների քանակի։ Մրցությունը սկսում է ADAS-ը։ Այս կատեգորիայում մրցում են բոլոր այն մեքենաները, որոնց շարժիչների աշխատանքային ծավալը սահմանափակվում է 2 լիտրով։ Ինչպես արդեն նշեցինք, այսօրվա մրցապուլը մասնակիցների քանակով ամենասակավաթիվն է, և ADAS-ում մրցությանը մասնակցում է ընդամենը 5 ավտոմեքենա։ Առաջին զույգն արդեն պատրաստ է մեկնարկի։ Մրցում են E30 թափքով 3-րդ սերիայի 2 BMW։ 01 մեկնարկային համարով Հարություն Հովակի միանն է, իսկ 02 համարի տակ հանդես է գալիս Արիստակես Աղաբաբյանը։ Երկու մեքենաներն էլ զինված են 1.8 լիտրանոց բենզինային շարժիչներով։ Ահա և վերջնագծի առաջին հատումն ու առաջին հաղթանակը։ Արիստակես Աղաբաբյանը գրանցեց 16.7 վայրկյան, իսկ Հարություն Հովակիմյանը 17.9 վայրկյան։ Մասնակից հաջորդ զույգն արդեն կանգնած է մեկնարկային գծի մոտ։ Համար 20 Սերգեյ Սուքյասյանն է իր Mazda Verisa-ով։ Նրա մրցակիցն է 22 համարով հանդես եկող Վարազդատ Մակարյանը, Fiat Barqueta ավտոմեքենայով։ Նշենք, որ Mazda-ն ունի 1.5 լիտրանոց 113 ձիաուժանոց շարժիչ, իսկ Fiat-ի կապոտի տակ տեղադրված է 130 ձիաուժանոց 1.7 լիտրանոց ուժային ագրեգատ։ Համաձայն ժամանակացույցի Mazda-ն հատում է վերջնագիծը 19.8 վայրկյանում, իսկ Fiat-ը 16.6 վայրկյանում։ Հերթական զույգն է պատրաստվում մեկնարկի։ Մեզ արդեն ծանոթ 02 համարն է, Արիստակես Աղաբաբյանն իր BMW 318-ով և 05 համարը կրող Արթուր Հարությունյանը Honda Civic Type R-ով։ Հավելենք, որ Արթուր Հարությունյանի Honda-ի 1.6 լիտրանոց շարժիչի հզորությունը կազմում է 185 ձիաուժ։ Ինչպես տեսնում եք, վերջինս մեկնարկի ընթացքում խնդիրներ ունեցավ և վարկյաններ կորցրեց։ Արդյունքում BMW-ն գրանցում է 16.7 վարկյան, իսկ Honda-ն 20.5 վարկյան արդյունք։ Մեկնարկի են պատրաստվում Սերգեյ Սուքյասյանն իր Mazda Verisa-ով և 01 մեկնարկային համարով հանդես եկող Հարություն Հովակիմյանը BMW 318-ով։ BMW-ն հենց սկզբից առաջ է անցնում մրցակցից և ահա արդյունքները։ Սերգեյ Սուքյասյան, Mazda Verisa, 19.8 վարկյան, Հարություն Հովակիմյան, BMW 318, 18 վարկյան։ Տրվում է հերթական մեկնարկը, 22 համարով հանդես եկող Վարազդատ Մակարյանի և նրա Fiat Barqueta-ի հակառակորդն է Հարություն Հովակիմյանը 01 մեկնարկային համարով BMW 318-ով։ Fiat-ի հերթական ցուցանիշն է 16.6 վարկյան, իսկ BMW-ն այս անգամ վերջնագիծը հատում է 18.3 վարկյանում։ Հաջորդ մեկնարկի ընթացքում
Արթուր Հարությունյանի Honda Civic-ը մրցելու է Սերգեյ Սուքյասյանի Mazda Verisa-ի հետ։ Ինչպես տեսնում եք, Honda-ն հրթիռի պես նետվում է դեպի վերջնագիծ և հատում է այն ընդամենը 16.3 վայրկյանից, իսկ Mazda-ի վարորդին դա հաջողվում է իրականացնել միայն 19.4 վայրկյանից։ Մեկնարկի է դուրս գալիս հաջորդ զույգը։ Արիստակես Աղաբաբյանը 1.8 լիտրանոց շարժիչով 3-րդ սերիայի BMW-ի ղեկին է, իսկ Վարազդատ Մակարյանը 1.7 լիտրանոց շարժիչով Fiat Barchetta-ի ղեկին։ Բավական հետաքրքիր մենամարտ է, որովհետև մրցակից մեքենաներն իրենց տեխնիկական հագեցվածությամբ իրար համապատասխանում են։ Ինչպես տեսնում եք, արդյունքները հետևյալն են. BMW 16 վայրկյան, Fiat 16.7 վայրկյան։ Եվս մեկ մեկնարկ։ Այս անգամ Արիստակես Աղաբաբյանի BMW 318-ի դեմ է դուրս գալիս փորձառու Արթուր Հարությունյանն իր Honda Civic Type-ով։ Տպավորիչ մեկնարկ և ահա այս զույգի արդյունքները. Արիստակես Աղաբաբյան 16.7 վայրկյան, Արթուր Հարությունյան 15.3 վայրկյան։ Սա առայժմ այս մրցության լավագույն ժամանակն է։ Ստուգարքից դուրս կրկին մեկնարկային գծին է մոտենում 02 համարով հանդես եկող Արիստակես Աղաբաբյանն իր BMW-ով։ Նրա հետ մրցում է համար 01 Հարություն Հովակիմյանը, որի համար սեփական արդյունքները բարելավելու վերջին հնարավորությունն է սա։ Այսպիսով վերջնագիծն առաջինը հատում է 02 համարը, Արիստակես Աղաբաբյանը 16.4 վայրկյան, նրան հաջորդում է Հարություն Հովակիմյանը 18.7 վայրկյան։ Առաջին դասի ելույթներն ավարտում են այս դասի վերջին մասնակիցները։ Համար 22 Վարազդատ Մակարյան Fiat Barchetta-ով և համար 15 Արթուր Հարությունյան Honda Civic-ով։ Բավական ուշագրավ մեկնարկ և ինչպես տեսնում եք, հետաքրքիր ընթացք։ Ահա և արդյունքները. Fiat 16.6 վայրկյան, Honda 15.6 վայրկյան։ Ելույթի է պատրաստվում B-դասը։ Այժմ մրցուղի կարող են դուրս գալ բոլոր նրանք, ում մեքենայի շարժիչի աշխատանքային ծավալը տատանվում է 2-ից մինչև 3 լիտրի սահմաններում։ Այս դասում գրանցվել է 6 մասնակից։ Մեկնարկային գծի մոտ B-դասի առաջին զույգն է։ 50-րդ մեկնարկային համարը կրող Nissan Sentra-ի ղեկին Մխիթար Մխիթարյանն է։ Նրա հակառակորդն է Արթուր Պետրոսյանը 16 մեկնարկային համարով Jaguar X-Type-ով։ Երկու մեքենաներն էլ զինված են 2.5 լիտրանոց շարժիչներով, Jaguar-ն օժտված է լիաքարշակ տրանսմիսիայով, իսկ Nissan-ն ունի 6 աստիճան մեխանիկական փոխանցումատուկ։ Մեկնարկի պահից առավելությունը Nissan-ի կողմ է։ Ինչպես տեսնում եք, այդ առավելությունը պահպանվում է մինչև վերջ և Մխիթար Մխիթարյանն առաջինն է հատում վերջնագիծը 17.6 վայրկյան։ Jaguar-ի ցուցանիշն է 18.9 վայրկյան։ Հաջորդ մեկնարկային զույգն է Գուրգեն Բաբայանն իր E30 թափքով BMW 325-ով և Ասպուրակ Չոփիկյանն իր E36 տիպի թափքով BMW 330-ով։ Երկուսն էլ նման մրցաշավների մասնակցության բավական մեծ փորձ ունեն և արդեն ճանաչված մարզիկներ են։ Այս մասնակիցների արդյունքներն են. Գուրգեն Բաբայան 13 վայրկյան, Ասպուրակ Չոփիկյան 13.2 վայրկյան։ Երկրորդ փորձն են իրականացնում Nissan Sentra-ի և Jaguar X-Type-ի վարորդները։ Նշենք, որ Nissan-ի շարժիչի հզորությունը կազմում է 200 ձիաուժ, իսկ Jaguar-ինը 196 ձիաուժ, սակայն հարկավոր է նշել, որ Nissan-ի վարորդն ամբողջ մրցության ընթացքում մեքենան վարում է գազաբալոնային սարքավորումով։ Այնուամենայնիվ այս մենամարտում կրկին հաղթող է դուրս գալիս Nissan Sentra-ի վարորդ Մխիթար Մխիթարյանը։ Նրա ժամանակն է 16.4 վայրկյան, Jaguar X-Type-ի վարորդ Արթուր Պետրոսյանի ցուցադրած ժամանակն է 18.8 վայրկյան։ Կրկին մեկնարկային գծին է մոտենում նույն զույգը։ Ինչպես տեսնում եք, կրկին առաջ է անցնում Մխիթար Մխիթարյանի Nissan-ը և հաղթահարում է մրցուղին 17.1 վայրկյանում։ Արթուր Պետրոսյանի Jaguar X-Type-ը գրանցում է 18.3 վայրկյան ցուցանիշ։ Այժմ դուք կարող եք հետևել Ասպուրակ Չոփիկյանի ելույթին, որը մրցուղի է դուրս եկել առանց մրցակցի,
Հիշեցնենք, որ ասկուրակի BMW-ն զինված է 3 լիտրանոց բենզինային շարժիչով, այս մրցաշավորտի արդյունքն է 13.7 վայրկյան։ Կրկին նույն մարզիկը, որ ցանկանում է իրագործել իրեն հատկացված վերջին փորձի իրավունքը և նորից միայնակ է մրցուղում։ Ինչպես տեսնում եք, այս ելույթը նախորդից ավելի հաջող էր, 13.3 վայրկյան։ Անցնենք հաջորդ ելույթին, մեզ արդեն ծանոթ զույգն իրականացնում է իր վերջին մեկնարկը, Մխիթար Մխիթարյան, Nissan Sentra և Արթուր Պետրոսյան, Jaguar X-Type։ Առայժմ առավելությունը Nissan-ի կողմն է, սակայն ամեն ինչ կարող է փոխվել նույնիսկ ամենավերջին պահին։ Մեկնարկից սկսած նվազագույն առավելությամբ առաջ է անցնում Nissan Sentra-ն, արդյունքում Մխիթար Մխիթարյանի Nissan Sentra-ն ավարտում է ելույթը 17.6 վայրկյանում, իսկ Արթուր Պետրոսյանն իր Jaguar X-Type-ով հատում է վերջնագիծը մեկնարկից 18.5 վայրկյան անց։ Այժմ հերթը հասել է այս դասի վերջին մասնակցին, որը դեռ ելույթ չի ունեցել, դա Մարվան Զեյթունն է։ Նրա առաջին ելույթն անցնում է բավական հաջող, որի ընթացքում այս մարզիկը ցուցադրում է մրցության լավագույն արդյունքներից մեկը, 14 վայրկյան։ Հաջորդ ելույթի ընթացքում մեկնարկը փոքրինչ անհաջող ստացվեց, ինչի պատճառով Մարվանը վայրկյաններ է կորցնում։ Արդյունքում 16.1 վայրկյան և վերջնագիծը հատված է։ Մյուս ելույթի ժամանակ Մարվան Զեյթունն իր E36 թափքով BMW կոմպակտով հաջողությամբ է մեկնարկում, սակայն չի կարողանում գերազանցել նախորդ անգամ գրանցած սեփական լավագույն ժամանակը։ Այդ փորձի արդյունքն է 14.1 վայրկյան։ Ահա և այս դասի վերջին ելույթը, Մարվան Զեյթունի 4-րդ ելույթը կրկին հաջողությամբ է ավարտվում, սակայն ցավոք առաջին և լավագույն ցուցանիշը կրկին չհաջողվեց գերազանցել։ Արդյունքում այս մարզիկի վերջին ելույթն արձանագրում է 14.3 վայրկյան ցուցանիշը։ Այսպիսով մենք տեղափոխվում ենք C-դաս, որ թույլատրվում է 3-4 լիտր աշխատանքային ծավալ ունեցող շարժիչներով մեքենաների մասնակցությունը։ Այս դասում գրանցվել են 5 մասնակից։ Մեկնարկի է պատրաստվում այս դասի առաջին զույգը, 4 լիտրանոց և 286 ձիաուժանոց V8 շարժիչներով E34 թափքով 5-րդ սերիայի 2 BMW, 36 համարով հանդես է գալիս Ժան Նազարյանը, իսկ 04 համարով Ժորա Գյուլումյանը։ Արդյունքներն այսպիսին են, Ժան Նազարյան 16.3 վայրկյան, Ժորա Գյուլումյան 14.9 վայրկյան։ Ժան Նազարյանն իր 5-րդ սերիայի BMW-ով մասնակցում է նաև հաջորդ մեկնարկին, այս անգամ նրա հակառակորդն է 17 մեկնարկային համարով հանդես եկող Վաղարշակ Սարգսյանը, նրա BMW-ի կապոտի տակ թաքնված է 2.8 լիտրանոց մթնոլորտային շարժիչ, Drag Racing-ի մրցություններին մշտապես հետևողները քաջ ծանոթ են Վաղարշակի նախորդ նվաճումներին, այս մենամարտի արդյունքները հետևյալն են, Ժան Նազարյան 15.9 վայրկյան, Վաղարշակ Սարգսյան 13.8 վայրկյան։ Ինչպես տեսնում ենք, Ժորա Գյուլումյանն իր 04 մեկնարկային համարը կրող BMW-ով պատրաստ է մեկնարկելու։ Այս անգամ նրա մրցակիցն է Ազատ Մակարյանը Mercedes SLK-ով, որը գրանցված է նախորդ B-դասում։ Նշենք, որ Mercedes-ը սարքավորված է 2.3 լիտրանոց բենզինային շարժիչով, BMW-ն մեկնարկի պահից առաջնորդի դերն է ստանձնում և վերջնագիծը հատում է 15.4 վայրկյանում, իսկ Mercedes-ը 16.2 վայրկյանում։ Հաջորդ զույգն արդեն մեկնարկային գծի մոտ է, 17 համարը կրող E36 թափքով BMW-ի ղեկին է Վաղարշակ Սարգսյանը։ Իսկ նրա հակառակորդն է Infiniti G37 կուպեի վարորդ Նարեկ Մանուկյանը։ Երկու մեքենան էլ բավական արագընթաց են և ունեն հզոր շարժիչներ, սակայն մեկնարկի պահից սկսած BMW-ի առավելությունն արտահայտվում է գերազանց դինամիկայով և նա վերջնագիծը հատում է 13.8 վայրկյանում, Infiniti-ին 14.7 վայրկյանում։ Եվ այսպես կրկին մեկնարկի են պատրաստվում 5-րդ սերիայի 2 մրցակից BMW-ները, Ժորա Գյուլումյան համար 04, ընդդեմ Ժան Նազարյանի համար 36, 04 համարի մասնակիցը, ինչպես տեսնում ենք, կրկնում է իր առաջին արդյունքը, իսկ նրա հակառակորդը ավելի քան 1 վայրկյանով բարելավում է սեփական ժամանակը։
Այսպիսով Ժորա Գյուլումյան 14.9 վարկյան, Ժան Նազարյան 15.2 վարկյան։ Մյուս զույգն արդեն պատրաստ է մեկնարկի։ Թիվ 31 Ազատ Մակարյան Mercedes-Benz SLK և թիվ 40 Նարեկ Մանուկյան Infiniti G37։ Մեկնարկից 14.8 վարկյան անց գրանցվում է վերջնագծի առաջին հատումը։ Այս ժամանակը պատկանում է Infiniti-ի վարորդին, Mercedes-ի ժամանակն է 15.8 վարկյան։ Վաղարշակ Սարգսյանի երրորդ մեկնարկն է։ Նրան է միանում Դավիթ Բաղդասարյանն իր E-դասի Mercedes-ով 3.5 լիտրանոց շարժիչով։ Ինչպես տեսնում եք, այս պայքարում հաղթող է դուրս գալիս Վաղարշակ Սարգսյանը BMW 328-ով 13.7 վարկյան, իսկ նրա մրցակիցը Դավիթ Բաղդասարյանը գրանցում է 16.4 վարկյան։ Մեկնարկային գծի մոտ կանգնած հաջորդ զույգը մեզ արդեն ծանոթ է. Mercedes SLK 230 Ազատ Մակարյան և Ժորա Գյուլումյան BMW 540։ Ինչպես տեսնում եք, մեքենաները գրեթե հավասար են անցնում մրցուղու հիմնական հատվածը, և միայն վերջում BMW-ն ցուցադրում է իր շարժիչի ծավալի առավելությունը։ Ահա և այս մեկնարկի արդյունքները. Mercedes 15.7, BMW 15.3 վարկյան։ Այս պահին մեկնարկի է պատրաստվում E-դասի Mercedes-ով Դավիթ Բաղդասարյանը, նրա հակառակորդն այս մենամարտում Infiniti G37 կուպեի վարորդն է, Նարեկ Մանուկյանը։ Տրվում է մեկնարկը և մեքենաները գրեթե հավասար են պոկվում տեղից, ինչպես վկայում է ժամանակացույցը, երկու մեքենաներն էլ միաժամանակ են հատում վերջնագիծը, 14.9 վարկյան։ Վերջին անգամ իր և իր մեքենայի ուժերն է փորձում 17 համարի մասնակից Վաղարշակ Սարգսյանը BMW E36-ով։ Վստահ մեկնարկ և բավական արագընթաց, ինչպես արձանագրել են լազերային տվիչները, սա Վաղարշակի լավագույն մեկնարկն է, ընդամենը 13.4 վարկյան։ Վերջին անգամ է մրցում նաև Ժան Նազարյանը, նրա BMW 540-ը պատրաստ է մեկնարկի, մրցակիցն է Ազատ Մակարյանը Mercedes SLK-ով։ Մրցավազքի արդյունքներն են BMW 14.6 վարկյան, Mercedes 16.1 վարկյան։ Այս դասի վերջին մեկնարկն է, մասնակցում են Նարեկ Մանուկյանը Infiniti G37 և Ազատ Մակարյան Mercedes-Benz SLK 230։ Մենամարտն անցնում է Infiniti-ի ակնհայտ առավելությամբ, նրա արդյունքն է 14.6 վարկյան։ Վերջնագծում տեղադրված լազերային սարքը, սակայն, չի ֆիքսում Mercedes-ի արդյունքները, ինչի պատճառով նրա վարորդը ստանում է մեկնարկի ևս մեկ հնարավորություն։ Ազատ Մակարյանի վերջին ելույթի արդյունքը 16.8 վարկյան է։ Իսկ մենք տեղափոխվում ենք D-DAS. Այս դասում կարող են մրցել ցանկացած տիպի շարժիչներով ավտոմեքենաներ, որոնք կարող են սարքավորված լինել տուրբոներմղիչներով և ունենան երկու քարշակող անիվ։ Այդ իսկ պատճառով այս դասը նաև բացարձակ է կոչվում։ Գրանցված է 6 ավտոմեքենա։ Բացարձակ դասի ամենատպավորիչ բացումն իրականացնում են այս դասի բացարձակ առաջատարներ Լևոն Սահակյանն իր E30 BMW-ով և Գառնիկ Մկրտչյանն իր դիզելային Mercedes 190 մոդելով։ Ինչպես տեսնում եք, վարորդների և նրանց մեքենաների պատրաստվածությունը զգալի տարբերվում է մնացած դասերի ներկայացուցիչներից։ Երկու վարորդներն էլ ցուցադրում են բավական արագընթաց ելույթ, սակայն տեխնիկական խնդիրների պատճառով նրանց ելույթները չեն գրանցվում։ Փոքր ընդմիջումից հետո վերսկսվեցին մարզիկների այս անգամ արդեն անհատական ելույթները։ Այս պահին մեկնարկում է Լևոն Սահակյանը, նրա 3 լիտրանոց տուրբոշարժիչով սարքավորված E30 տիպի թափքով 3-րդ սերիայի BMW-ն կարող է ցուցադրել այսօրվա մրցության լավագույն ցուցանիշներից մեկը։ Հաջորդ մասնակիցը հայտնի մրցարշավորդ Արա Վարդգեսյանն է, նա ելույթ է ունենում E36 թափքով 3-րդ սերիայի կոմպակտ BMW-ով,
որի շարժիչն ունի 3 լիտր աշխատանքային ծավալ։ Իդեպ շարժիչը հզորացվել է հենց Արա Վարդգեսյանի կողմից։ Արդյունքը ձեր էկրաններին է, 13 վայրկյան։ Իր երկրորդ մեկնարկն է փորձում իրականացնել մրցարշավորդ Արա Վարդգեսյանը, որը նախորդ անգամ լավագույն ժամանակներից մեկն է ցուցադրել։ Մեկնարկը տրված է, սակայն մեքենան, ինչպես տեսնում եք, տեղից չի շարժվում։ Առաջացած տեխնիկական անսարքությունը ցավոք թույլ չի տալիս Արա Վարդգեսյանին ավարտել այս մրցելույթը։ Ինչևէ, մենք շարունակում ենք, և այս պահին մեկնարկի հնարավորություն է ստանում 32 համարը կրող Nissan Skyline-ը, վարորդ Վահե Բադալյան։ 9-րդ սերնդի այս Nissan Skyline-ը սարքավորված է 250 ձիաուժ հզորությամբ, 2.5 լիտրանոց տուրբոշարժիչով։ Ինչպես տեսնում եք, վարորդին հաջողվում է գերազանց մեկնարկ կատարել։ Քիչ անց Skyline-ը հատում է վերջնագիծը, ինչի համար նրանից պահանջվեց ընդամենը 14.1 վայրկյան։ Հաջորդը մեկնարկում է Սմբատ Խոջամիրյանը, նրա մեկնարկային համարն է 25, իսկ մեքենան E30 թափքով 3-րդ սերիայի կուպե BMW-ն է, որը սարքավորված է տուրբինացված 2.5 լիտրանոց շարժիչով։ Այս մեքենան հատում է վերջնագիծը 15.7 վայրկյանում։ Այս ընթացքում հերթական մեկնարկին է պատրաստվում Լևոն Սահակյանը, որը նախորդ փուլերում բազմիցս կանգնել է հաղթողների պատվանդանին։ Այսօր նաևս ցուցադրել է լավագույն ժամանակներից մեկը։ Նա մրցում է իր E30 թափքով 3-րդ սերիայի BMW-ով։ Դրվում է մեկնարկը, սակայն կարճ ժամանակ անց մրցարշավորդը կորցնում է լիարժեք կառավարելիությունը և մեքենան վտանգավոր կողասահք է կատարում, որից դուրս գալու համար Լևոն Սահակյանից վարկյաններ են պահանջվում։ Այնուամենայնիվ այս մեկնարկը գրանցվում է և Լևոնի հերթական ժամանակն է 16.2 վարկյան։ Անցնենք առաջ, մեկնարկային գծի մոտ է Աշոտ Աբովյանն իր BMW 545-ով և 60 թափքով այս BMW-ն սարքավորված է 4.4 լիտրանոց 8 գլանային շարժիչով, որի հզորությունը կազմում է 333 ձիաուժ, և այսպես Աշոտ Աբովյանի արդյունքն է 17 վարկյան։ Վերջապես երկար սպասված մեկնարկ, մասնակցում է Գառնիկ Մկրտչյանն իր Mercedes 190-ով։ Անիվները տակացնելու տպավորիչ փորձերից հետո այս մրցարշավորդը համապատասխան հրահանգը ստանալով մեկնարկում է։ Սակայն մետրեր անց մեքենան կանգ է առնում։ Այս դասի արդեն երկրորդ մասնակիցն է դուրս գալիս պայքարից մեքենայի տեխնիկական անսարքության պատճառով։ Ցավոք, այս սպորտաձևը որքան տպավորիչ, այդքան էլ անկանխատեսելի է։ Հաջորդը մեկնարկում է Վահե Բադալյանը, նրա Nissan Skyline-ի լավագույն արդյունքն առայժմ 14.1 վարկյան է, տեսնենք կհաջողվի արդյոք նրան գերազանցել սեփական ռեկորդը։ Skyline-ը վստահորեն մեկնարկում է, ինչից հետո բոլորն ուշադիր հետևում են ժամանակացույցին։ Արդյունքն իսկապես բարելավվեց 13.8 վարկյան։ Մեկնարկի իրավունքը կրկին տրվում է Լևոն Սահակյանին։ Հիշեցնենք, որ այս BMW-ն սարքավորված է 3 լիտրանոց տուրբինացված և մոդիֆիկացված շարժիչով։ Այս անգամ մեկնարկի ընթացքում ոչ մի արտառոց իրադարձություն տեղի չունեցավ, և քիչ անց մեքենան արդեն հայտնվում է մրցուղու վերջում, գրանցելով նորից 13 վարկյան։ Մեկնարկային գծի մոտ է 13 համարի մասնակից Աշոտ Աբովյանը, նրա 5-րդ սերիայի BMW-ն արդեն 3-րդ մեկնարկին է պատրաստվում և ինչպես ցույց է տալիս ժամանակաչափը, ամենաարդյունավետն է 15.5 վարկյան։ 25 համարի մասնակից Սմբատ Խոջամիրյանն է պատրաստվում իր մեկնարկին։ Ինչպես արդեն նշել ենք, նրա BMW-ն սարքավորված է 2.5 լիտրանոց տուրբոշարժիչով։ Ահա և նրա հերթական արդյունքը 14.9 վարկյան։ Վերջին անգամ մեկնարկային գծին է մոտենում Վահե Բադալյանը։ Հավանաբար արդեն նկատել եք, որ այս մարզիկի յուրաքանչյուր մեկնարկ նախորդին գերազանցում է արդյունքներով,
Այս անգամ նույնպես Nissan Skyline-ը գերազանցեց սեփական լավագույն ժամանակը, մրցուղին անցնելով 13.3 վայրկյանում։ Այսքանով ավարտում ենք այսօրվա մեր եթերը, սակայն հիշեցնում ենք, որ հաջորդ շաբաթ հնարավորություն կունենաք դիտել մրցաշարի երկրորդ եզրափակիչ մասը։ Կհանդիպենք կրկին ավտոդրայվի եթերում։ Հիշեցնենք, որ մեր հաղորդաշարի եթեր հեռարձակած բոլոր հաղորդումները հասանելի են նաև օնլայն տարբերակով մեր պաշտոնական կայքում www.autodrive.am։ Հաղորդման հովանավորն է Nakoil ընկերությունն իջ Motul ապրանքանիշով։